Ճանապարհով բարգել, որ մենք դրամալ դեկտերյակ եղել։ Ո՞վ է ձեզ բարձր։ Բարգել գովաբարձր։ Ձեզ ո՞վ է բարձր։ Այդ ստորագրը հավաք են կազմակերպել Սփյուռքից։ Ներկաները հայերը այստեղ են կազմակերպելու, ամբողջ Սփյուռքը միացել է ուղված Արմեն Սարգսյանին, Միրզոյանին եւ բանավոր խոս պարոն վարչապետին։ Հիմա մենք սա տանելու ենք, տրամադրելու ենք, ու մեր պահանջը հետեւյալն է, ուզում եմ ընթերցել մեկը։ Հարգելի ԱԺ նախագահ պարոն Արադ Միրզոյանին, ես Մերալի Սաֆավյանը ապրում եմ Սփյուռքի Ալգոլիայում։ Ոստի որպես ծնող հայր ձայնս եմ բարձրացնում եւ միանում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այդ թվում երեխաներին փնտրող մայրերի արդար բարձրացած հարցին, կապված երեխաների ապօրինի որդեգրման դեմ եւ անշահախնդիր փաստաբանների դեմ անհիմն, անմեղ զրպատելու եւ անձնական հարցերի տիրույթի գործընթացների դեմ, փնտրում եմ Հանրապետական հիվանդանոցում ծննդաբերած իմ երեխային, որի համար ոչ ցույց են տվել մարմինը եւ ոչ էլ համապատասխան փաստաթղթեր են տվել։ Մենք այս ստորագրություն ացել են մեր պայքարին ու իրենք անհատական ստորագրություններով, այջերով ուղարկել են, որ ես դրամադրեմ։ Ինչպես եք ստացել, քանի ստորագրա հավաքիք հավաքել։ Այս պահին Սփյուռքից 90-ը ունենք, իսկ հիմա ներկաներս կստորագրենք, ովքեր Հայաստանում են։ Ինձ ասել են, երեխան նորմալ է, մոտեցեք։ Մեկ երեխայի Այո, առաջնացինն է եղել։ Հաջորդ օրը առավոտյան մոտեցել եմ եւ ինձ ասել են, որ երեխա մահացել է։ Ոչ մի տվյալներ, ոչ մի թուղթ, ոչ մի փաստաթուղթ, ոչ մի ավանդ, ոչ մի բան չունեմ։ Հիմա փաստաբանի մոտ է իմ տվյալներս, ուզում եմ հետաքրքրվեմ, պարզաբանումներ ստանամ, թե որ այմ երեխան տվյալներով ինչպես է գրանցված եւ ոնց է ներկայացված։